Շիրակում ողջունում են պետության համար առաջնային եւ կարեւորություն ունեցող մասնագիտություններով բակալավրիատի եւ մագիստրատուրայի առկա ուսուցմամբ սովորող ուսանողներին պետական կրթաթոշակ տրամադրելու որոշումը։ Ուսանողները կոնկրետ մեր փողում մի քանի մասնագիտություններով ֆիզիկա, մաթեմատիկա, կենսաբանություն, աշխարհագրություն ամսական ստանալու են 70,000 դրամ կրթաթոշակ։ Շեշտում եմ կրտաթոշակ, քանզի այն չի հարգվում։ Ընտրվել են ՊՏՃՄ ուղություններով մասնագիտական մանկավարժության ծրագրերը։ Բոլոր ուսանողների համար առաջին կուրսում կսահմանվի 70,000 դրամ կրտաթոշակ, հաջորդ կուրսերում ըստ առաջադիմության մինչև 77,000 դրամ։ Դերևս նախագծի քննարկման շրջանում, որը դրված էր համացանցում եւ մենք տեղյակ էինք, որ նշված մասնագիտությունների համար կառավարությունը նախատեսում է կրտաթոշակ 70,000 դրամի չափ, մենք սկսեցինք նաև որոշ ձևով տարածել այդ նախագիծը եւ արդեն ունեցանք բավականին շատ դիմորդներ, օրինակ աշխարհագրություն բաժնի մագիստրատուրայում, ունեցանք դիմորդներ ֆիզիկայի բաժնի մագիստրատուրայում, մաթեմատիկայի բաժնի մագիստրատուրայում եւ մաթեմատիկայի արկա բակալավր բաժնում։ Բուհում վստահ են, որոշումը կնպաստի մասնագիտական կադրերի համալրմանը, ինչը լուրջ խնդիր է հատկապես Շիրակի մարզում։ Կարևոր է, ասում են, կառավարության գործուն քայլերը նկատելի են։ Գերխնդիր է դառնում բնագիտական մաթեմատիկական առարկաների դասավանդումը, դեպի տեսակետից կառավարության այս որոշումը շատ էական դեր կարող է խաղալ։ Հույս ունեմ, որ երկու տարի մենք այս նշված մասնագիտությունների գծով ունենալու ենք ավելի մեծ թվով դիմորդներ։ Շատ լավ նախաձեռնություն էր նաև հնագիտական թևի ուսուցիչների վարձադրության չափի փոփոխությունը դպրոցներում, որը նախատեսվում է եւ որը կիրառվի արդեն սեպտեմբերի 1-ից։ Այնպես որ ես գտնում եմ, որ շատ ճիշտ ուղություններով է տարվում աշխատանքը։ ՇՊՀ ղեկավարությունը եւս թիրախային ծրագրեր է մշակում։ Աշխատելով ավագ դպրոցների հետ կսկսեն նախապատրաստական դասընթացներ ապագա դիմորդների համար։ Դրանք կմեկնարկեն սեպտեմբերի կեսին եւ կշարունակվեն մինչեւ միասնական քննությունների մեկնարկը։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։